անցյալ տարվանից ես սկսեցի այդպես բավականին խորացված ուսումնասիրել Կոմիտաս եւ հասկացա, որ Կոմիտաս ուսումնասիրելով ընկնում ես, այսպես ասենք, հայագիտության դաշտ, որովհետեւ դու սկսում ես բացահայտել հայկական մշակույթը, մեր երկերը, որոնք դարերի խորքից են եկել, եւ այդ երկերը, քանի որ հայ ժողովուրդն է ստեղծել, այսինքն ոչ թե ինչ-որ X1-ը նստել տանը սիրուն երգ է գրել, այլ դա հայ ժողովրդի մշակութային հարստությունն ու ժառանգությունն է, որը փառք Աստծո փրկեց Կոմիտասը եւ մենք այսօր դա ունենք։ Ու մի ամբողջ նոր աշխարհ բացվեց իմ առաջ։ Ես սկսեցի տարբեր անդադար ամենօրյա ռեժիմով կարդալ, լսել, ուսումնասիրել տարբեր կատարումներ, տարբեր երգեր։ Ինչ-որ մի կետ եկավ, ես սկսեցի ինքս երգել։ Մի հեղինակային երգ ունեմ, իմ անունը Հայկ է, այդ երգի վերջում այդպես բառախաղով Կոմիտասի մոկած Միրզայից մի հատված է երգում, կարճ հատված։ Ու սկսեցի դրա վրա աշխատել, որ ավելի լավ երգեմ։ Այս տարի Ոսկեվանում ես առաջին անգամ համերգ տվեցի Կոմիտասի երգերով։ Ոսկեվանը Բաղանից ոսկեպար, այսինքն հարևանությամբ գտնվող մի շատ չնաշխարի գյուղ է, շրջապատված մեր հայկական գեղեցիկ բնությամբ, որտեղ կար շատ լավ մշակութային տուն, եւ այդպես վայելել է խորագրով մի ծրագիր արեցի, որտեղ պատմում եմ Կոմիտասի կյանքը եւ ընթացքում երգում եմ որոշ երգեր, որոշտեղ միասին ենք երգում հանդիսատեսի հետ։ Տեզերական խորություն ունեցող մեղեդիներ են, որը մեկը գրել, մեկը երգել է, օրինակ, մի գեղչուկ, մեկը երգել է մի 16 տարեկան աղջիկ։ Ես Արթուր Շահնազարյանի, մեր մեծ Կոմիտասագետ եւ մեծ ուսուցիչ, ում դասախոսությունները YouTube-ով ես նայում եմ, անթադ շատ բան եմ սովորում, նա պատմում էր, որ Չինարես երգը, որ գլուխգործոց է, ուղղակի երգել է մի 16 տարեկան աղջնակ, կարծեմ Թագուշ անունով, մոռացա որ գյուղից, եւ ցնցվել է Կոմիտասը, պատկերացնու՞մ եք։ Եվ ինչքան մաքրություն կա, ինչքան պարզություն կա։ Չինարես մեկ է ամպելածում չիգասոնայա, այնքան բան կա, կյանք կա, աշխուժություն կա, կայտառություն կա այդ ինքնության մեջ։ Ի դեպ ասեմ, մենք Կոմիտասին ընդհանուր ընկալման մեջ ինք ավելի շատ ողբերգականությամբ է ընկալվում, ցեղասպանությունը, հետո տարիներ փակ դռների հետևում, բայց ինքը իր կյանքով, ինչպես եւ հայկական երգը, բացառիկ կայտառու աշխույժ մարդ է եղել։ Այդպիսի տիտանական աշխատանք, որ նա է արել, դա չի կարող այդպես դեպրեսիվ անձնավորություն անել, էլի ինքը առավոտից գիշեր աշխույժ կյանքով լի, դեպի աշխարհ, դեպի մարդ, դեպի ուսում, դեպի ստեղծագործել ու արարել։ Այդ իմաստով է շատ ընդունակելի է իր կերպարը, որպես մարդ, որպես աշխատող մարդ։ Կարևոր հանգամանք է այն, որ Կոմիտասը վարդապետ էր, նա հոգևորական էր, նա չէր ապրում աշխարհիկ կյանքով, լինելով ուրախ, երգող, պարող, կատակասեր, այդ ամեն, բայց նրա մեծ նպատակները եւ նրա կամքը, ուժը, սերը ուղղորդվում էր մի կոնկրետ ուղղությամբ եւ այսպես ասենք աստծո զորությամբ նա արեց այդ հսկայական աշխատանքը, որ ուղղակի կարելի ասել մի քանի ինչ-որ համալսարանների աշխատանք են արել, որովհետև հայրս այս մասին հենց վերելք ներկայացման մեջ խոսում էր, թե պատմագիտական, թե երգարվեստի, թե ազգագրական, թե գիտական, մի խոսքով ասես ուղղակի ցնցվում ես հիացմունքից, էլի թե ոնց է նա այդ ամեն ինչ արել, քանի որ մենք այսօր նաև ինքնության պայքարի մեջ ենք, իսկ ինքնությունը դա հոգևոր եւ մշակութային երևույթ է նախ եւ առաջ էստիս։ Այդ իմաստով Կոմիտասի դերը էլի ինչպես միշտ բացառիկ է եւ ավելի ընդգծված բացառիկ մեր ժամանակներում։ Մենք պայքարի ճանապարհը անցնելիս դու պետք է ինչ-որ արժեքներ ունենաս քո մեջ, որոնցից կարող ես կարճել, որոնք քեզ կոգեվորեն, կոգեշնչեն, կտան համարձակություն եւ մշակութային տեսանկյունից և ինքնության ու քաղաքակրթական տեսանկյունից նաև Կոմիտասը մեզ համար բացառիկ դեր ունի այսօր։ Եվ հրաշալի կլինի, եթե մենք որպես երախտագիտություն, որպես շնորհակալություն նրա կատարած այդ ահռելի աշխատանքին չհալարենք եւ չզլանանք։ Ի դեպ, քանի որ այսօր հոգևորականները խոսում են եւ քրիստոնեական հարցեր են առնչվում, զլանալու, ծուլանալու մասին, ինչպես գիտենք, դա համարվում է մահացու մեղք, չզլանանք եւ որպես շնորհակալություն Կոմիտասին սովորենք իր երգերը։ Գոնե 5 երգ
իմանանք Գագիկ Գինոսյանին որպես շնորհակալություն, որը Կոմիտասյան ոչի աշխատանքարեց հայկական պարարվեստում։ Սովորենք մի քանի պար։ Իրանք երկնքից կնային, այսպես ասած, կժպտան, ասեն,